British Median neshkajacnum e. Ողջույն, հարգելի դիտողներ, այսօր Հայը նախագծի հերթական հաղորդումն է, մենք այսօր հյուրընկալվել ենք հայտնի ստեղծագործող երգահան Եղիշե Պետրոսյանին, բարև ձեզ, պարոն Պետրոսյան, պարոն Պետրոսյան, այսօր մենք հյուրընկալվել ենք ձեր հատուկ խանութ սրահում, սա ուղղակի որ հասկանալի լինի մեր դիտողներին, թե որտեղ ենք մենք գտնվում, Հայ նախագծի նպատակն է ներկայացնել մեր հայրենակից այն մարդկանց, ովքեր կարողացել են իրենց կենսակերպով և գործունեությամբ բարձր պահել հայի տեսակի պատկերացումը և ներկայանալի լինել ամբողջ աշխարհին հանրությանը որպես այդ բարձր կոչման, պատասխանատու կոչման գրող։ Պարոն Պետրոսյան, սկսենք փոքրինչ ձեր կյանքի և կենսագործունեության բացահայտմամբ։ Ինչպես ձեր կյանքը ընթացավ, հենց գուցե դպրոցական տարիներից, որ դուք որոշեցիք այս ոլորտում դրսևորվել, ինչպես հիմնադրեցիք այնուհետև արձագանք խումբը և այլն, խնդրում եմ այսօր առավելագույնս մենք այդ ամենի մասին պատմենք մեր դիտողներին, մեր հայրենակիցներին։ Այսօր մեր զրույցը կլինի ինձ համար ոչ տրադիցիոն վայրում, միշտ ես ստուդիայում եմ նման հանդիպումների ժամանակ, միշտ ստուդիայում եմ եղել, այսօր մենք գտնվում ենք այս ցուցասրահում, խանութ ցուցասրահում, որը էլի իմ կյանքի մի մասն է, ես ասեմ, որ ամբողջ կյանքում ես կարծես թե միշտ ձգտում եմ ունեցել նոր բան սովորելու, նորին տիրապետելուն և հիմա էլ ես իմ թորների մեջ է փորձում ներարկեմ, չեմ կարող բառը ընդհանրապես իրենք չօգտագործեն։ Միշտ է շատ օգտագործում, ու անընդհատ մենք կոնֆլիկտ ենք ունենում, այսինքն իմ համար կյանքի կրեդո է, որ դու ամեն ինչ դու կարող ես, զուտ ցանկության հարց է և կամքի հարց է։ Եվ ես ամբողջ կյանքում սովորելով հիմնադրել եմ զանազան հիմնարկներ, հա, ստուդիա, պրոդյուսերական կենտրոն, հետո շատ եմ խորացել տեխնիկայի մեջ, համերգների սպասարկում, նախագծում, ակուստիկա, հիմա ակուստիկա, հա, այս տեխնիկան ուղղակի ես իմ երիտասարդ ժամանակ, այդ չգիտեմ, Վարդագույն Երազանքի նման բան էր այսպիսի տեխնիկա, մենք դրած տապորով ու չակուչով տեխնիկայինք սարքում, որ կարողանայինք նվագենք, ես երևի թե իմ կենսագրության մեջ մի 10 կիթառ եմ սարքել, որ նվագել եմ, ես հիշում եմ, որ եղբայրս հիմնարկում էր աշխատում, մեկ էլ կտեսեր, մի ես կոնսենց փայտի կտոր ձերքը, կալիս էր եսի լավ գիտարի մարդիրար կլնի լավ չորա, ու ես ընկրնում էի, գործիք էլ չունենք, հա, այդ, ուրեմ ինչն էր, ուրակ, ճակուչ, այդ կոպից սղոցը և ու շուշաթուղթ, ամմիսներով շուշաթուղթում էի, որ ստանայի ինչ-որ մի բան, ու հետո ճարում էի դեսիս, տենից ինչ-որ բան, բան կար, ռադիոսիրողը տենց ժուրնալ կար, մեջից սխեմաներ էինք ճարում, ինչ-որ բաներ սարքում, որպես ձայնը բարձրացնենք և այլ, շատ հետարքիր էր և արդյունքն էր հետարքիր, այսքան ձգտումը կար և ամեն բան հորինում էինք, որպեսի կարողանայինք ընդամենը նվագենք, ստեղծագործենք, բարդ ժամանակներ էր, բայց դա շատ երջանիկ ժամանակ էր ինձ համար։ Հիմա այս տարիքում այլ երջանկություններ կան, կյանքը ուրիշ գույներով ես դու տեսնում, ես ինձ համար բացահայտել եմ, որ կյանքի բոլոր հետապներում դու ունես հետարքրության և սիրելու բան նյութ, նյութ կամ բովանդակություն, բոլոր տարիքներում ոնց որ աստծո կողմից տրված
բոլոր տարիքների համար։ Իրենց հետաքրքրություններն ունեն, այո։ Հա, գեղեցիկ բան եւ ընկալում եւ այդ միջավայրում եւ այդ քո արդեն ոչ երիտասարդ մարմնում անգամ գտնելու ինչ որ հետաքրքրություններ։ Եվ ես երջանիկ եմ, որ հիմա էլ ես գործի մեջ եմ եւ ինձ օրը չի բավականացնում, որպեսզի ես կարողանամ, ասենք, ոտքս ոտքիս գցեմ հեռուստացույց նայեմ։ Չունեմ այդ ժամանակը, չունեմ, լավա թե վատա, չունեմ, բայց հիմա զգում եմ մի քիչ, որովհետև ես պանդեմիայի, ես պատերազմի արդյունքում 3 տարի չհանգստացա, ու դա արդեն զգում եմ, մի քիչ շուտ եմ հոգնում, բայց դե հիմա, ես այդ, սենց ավելի լավա, քան թե չիմանաս ինչով զբաղվես։ Համաձայն եմ ձեզ հետ, պարոն Պետրոսյան, իրոք զբաղված մարդը արդեն բավարարվածություն եւ իր երջանկությունը ստանում է, քանի որ իր պիտանելիությունը զգում է։ Փաստորեն ստացվել է այնպես, որ ձեր նախասիրությունների եւ հետարքությունների հիմքով, այսպես վերումով, դուք ստեղծագործելու եւ այսպես տեխնիկային ծանոթանալու եւ ստեղծագործ կյանքը ընտրելու ուղով եք գնացել։ Ինչպես հիմնադրվեց արձագանք խումբը, պատմեք դա որ տարիքում էր եւ ինչ մարդկանց հետ, ինչպես ստացվեց ծանոթությունը, այդ միտքը հղացավ, քանի որ շատ ճանաչված ու հանրահայտ խումբ է եւ չկա երևի թե հայ մարդ, որ Հիմա կա։ Կուզեմ ասեմ, այսպես արդեն կյանք ապրած այ մարդ, այս մեր 90-ականների, 2000 թվականների սկզբի, որ չճանաչի ձեզ արձագանք խմբով ձեր ստեղծագործությունները, խնդրեմ։ Կարֆորում էի, գնումներ էի կատարում, կանայք հավետ վաճառողները հավաքված ինձ նայում էին, բան ժպտում են եւ այլն։ Մեկը հարցրեց, ասեց, շատ ներողություն, ինչի հիմա չեք երգում, իմ պատասխանը իրան շշկռացրեց, ասեցի, սիրտ չկա, ինչի համար երգեմ, չկա սիրտ, իրոք ամեն ինչի համար պետք է, չգիտեմ, լինի շարժարի, տրամադրությունը, պետք է տրամադրությունը, երգել զուտ երգած լինելու համար, չէ, դա բանից բխող, չգիտեմ, քո ոգեղեն վիճակի արգասիքը պետք է լինի երգելը, ոչ թե ինչ-որ շտամ բանես, որ բան։ Ավելի լավը տարին մեկ երգ գրես, որը ունենա արժեք, քան թե ամիսը մի դիսկ թողարկես, որից ոչ մեկը մի օրվա կյանք չունի, հա, կամ փորձ ասես։ Ինձ համար երաժշտությունը, ես կարծում եմ, նաև իմ ընկերների համար արձագանքից եղել է ոչ թե ապրոստի միջոց, այլ եղել է դա մեր, ոնց որ ասած, էության մի մասը, սերը, մեր բովանդակության մի մասը, մենք ուզում էինք անել ինչ-որ մի առանձնահատուկ բան, այդ ժամանակ աշխարհում զանազան խմբեր, բիտլամանյաներ, Rolling Stones-ներ եւ այլ աշխարհում նորարարական ինչ-որ մի բաներ գնացել, տենդենց էր, ամեն մի նոր դուրս եկող խումբ մի հետարքիր ուղություն էր ստեղծում, եւ մենք էլ մեր ուղությունը ստեղծեցինք Հայաստանում, չեք կարող ասել, արձագանքի նման երկրորդը կա, չկա, մենք էլ ոչ մեկին չենք կրկնօրինակել, այսինքն մենք մեր առջև դրված նպատակը, որ մենք ստեղծում ենք ազգային արժեք, մենք դա արել ենք, այլ հարց է, թե այդ ազգային արժեքը մեր ազգային պետությունը իզորը է պաշտպանել, պահպանել, փայփայել եւ փոխանցել, չէ, բացարձակ չէ, մենք այս առումով, մենք, ես կասեմ, անպետք պետություն ունենք, անպետք պետություն, որովհետև սա թողել անհատների ուսերին, այդ բանը շատ սխալ է, լավ մարդը ստեղծելը, Տեր ով պետք է կանգնի, ու սենց ոչ միայն մեզ է վերաբերում, մեր ամեն ինչին, գրականությանն էլ է վերաբերում, մեր մեծերին էլ է վերաբերում, ինչ որ սենց, չգիտեմ, էլի անպետք անկազմակերպ մի բան է, եւ դրա համար ասում եմ, հիմա ասենք այս նոր սերունդները, քանի որ սիրտ չկա հիմա բան անելու,
Նոր սերունդներ տելևիզոր նայելով չի տեսնելու, որովհետև մեր ազգային պետության հանրային հեռուստատեսությունը չի բարեհաճում այդ նյութերը հանի, ցույց տա, որ սերունդներ իմանան, ինչ կա, ինչ չկա, մի խոսքով, իսկ ինչ վերաբերում է տեխնիկային նկատմամբ սերը իմ մոտ առաջացել է զուտ պահանջից, որ ընդամենը ուզում էի նվագեի, բայց ինչի վրա նվագեի, երբ որ գոյություն չուներ, հասկանում եք, եւ հետարքրվում ես Վանեսանում ու ասում եմ, հիմա ես ոնց որ հիմա դրախտում գտնվեմ աշխարհի լավագույն բրենդները ներկայացնող այս Systems բանի խանութ սրահի գլխավոր տնօրենն եմ եւ մեծ հպարտություն եմ ապրում, որ Հայաստանը, լինելով փոքր երկիր, լինելով ոչ հարուստ երկիր, այսպիսի բրենդներ ու բրենդների ներկայացուցիչ այո ունի Հայաստանում, որը նույն մակարդակին է, ինչ հզոր երկրները, անգամ Չինաստանը այս նույն բրենդները նույն գներով է բերում, հասկանում եք, սա մեծ հաջողություն է եւ այս հաջողությունը, որը էլի մնացել է անհատների հոգ եւ անհատների իրենց ուժերով ու կապերով են կարողացել, այո, հա, այսպես է, բայց դե հիմա մարդիկ կան, չեն կարող չանել, հենց հայի առաջական Սևակի ասած, հա, մարդիկ կան աշխարհն են շալակաստանում, մարդիկ կան նստած են աշխարհի շալակին, հիմա ես ինձ այս առաջի կատեգորիային եմ դասում, որովհետև ամբողջ կյանքում փորձել եմ ինչ-որ բեր վերցնել, ինչ-որ մի տեղից տեղ տանել, ու այս զարգացման ընթացքում շատ մարդկանց եմ մոտիվացրել, ես ինձ թվում է ինձ համար ամենակարևոր, ես ինքնագնահատականից եմ խոսում, ես գոհ եմ, որ շատ մարդկանց կարողացել եմ մոտիվացնել, շատ մարդկանց սեփական օրինակով, այո, օրինակ եմ ծառայել, որպեսզի նրանք դառնան ընտրեն ուղություն, ընտրեն մասնագիտություն, հա, ու այդ տեսակ մարդկանց կլիներ ստեղծագործող, թե տեխնիկական, այդ բոլորը ունեցել են մեծ աջակցություն, թե իմ կողմից, թե իմ ընկերների կողմից, եւ այսօր էլ այդ նույն մարդիկ ունեն աջակցություն արդեն այս սրահում, հա, կապված այս բնագավառին հետ, այո, կապված ձեր ներկայացության հետ, եւ հիմա ինչ որ բան մշակույթ փոխել, ասենք մեր բանի զվարճանքի ինդուստրիայում, դա լինեն համերգասրահներ, թե ռեստորաններ, թե կաֆեներ, սա էլ մշակույթի մի ձև է, որ պետքա այդտեղ էլ ակուստիկան ճիշտ հաշվարկվի, ճիշտ սարքավորումներ ընտրվի, այդ ամեն ինչի ընտրության արդյունքում նաև ունենաս լավ բան, որակ ունենաս այդտեղ, եւ հաճախորդը գոլ լինի, եւ բանը նախաձեռնողը տերը, հա, ճիշտ է, այդքան հեշտ չի այդ բոլորի գլուխը մտցնել, այդ բոլոր, բայց արվեստը ներդաշնակությունը պահանջում, հա, չի կարող, բայց ինչպես չեն կարողանում, ինչպես չեն կարողանում, ասենք, քաղաքացի ձևավորել անկախ պետության, անկախ մտածելակերպով հասարակություն ձևավորել, այդպես էլ չեն կարողանում նաև այդ ինդուստրիայում ձևավորել, նա դժվար է գնում, դանդաղ, բայց դե գնում է, հիմա էս է մեր երկիրը, մենք մեր երկրում պետք է ինչ-որ բան, հավարը լուսավորելով է հնարավոր, պետք է ինչ-որ բան անենք, հա, խոսելով, համոզելով, ցույց տալով, օրինակ ծառայելով, պարոն Պետրոսյան, իսկ ինչի հետ էր կապված հենց արձագանք կանոն ընտրելը, հատուկ եղել է ընտրություն, պատմեք այս մասին, հա, շատ բան ենք, դե ոնց որ տղա ես ունենում, համտածում ես ինչ անուն դնես, դտեցել խումներ, որ ինքը պետք արելի ամենալավը, ամենահնչեղը, հազար մի անուն էինք հորինում, գրում, ջնջում, ինչ-որ նկարազարդում, և այլն մեր լուսահոգի վաճիկն էլ անդա ամեն մի մեր արտաբերած բառը, ինչ-որ տրաֆարետ էր սարքում ցույց էր տալիս, երկար առաջ ընդնեմ ասեմ, որ հաջողել եք անվան ընտրության հարցում, որովհետև ինքը համընդհանուր ճանաչելի բրենդ է, երբ որ մի քիչ արդեն ավելի խորը սկսեցինք ընկալել, այո, սա արձագանք էր մարդու ոգեգենության եւ նրա բոլոր մտածմունքների, դրա համար արդյունքում եղավ արձագանք, թե
ով առաջինը ասեց այդ բառը, չեմ կարող ասել, որովհետև մեզ մոտ արձագանքում ամեն ինչը sense կոլեկտիվ էր գնում եւ իմուքո չկար։ Չկար կարողա մեր գրած երկերից ասենք բանը տունը գրեր մեկը, կրկներքը մյուսը, ինտրոն են մյուսը, գործիքավոր էր այն մեկի իդեայով, sense ինքը հավաքական ստեղծագործական վիճակ էր ու դա իրոք երանելի բան էր։ Ես շատ գոհ եմ, որ այն նյութերը, որ մենք մեզանից հետո թողել ենք, եւ դեռ երևի թե կթողենք ինչ որ բաներ, եթե հավես լինի մի քիչ այս կոտրված սրտներս մի քիչ փարատվի, հա, մի քիչ լավ վիճակ լինի մեր երկրի համար, այդ ամեն ինչը լինելու է իրականում նայուն արժեք մեր ազգի համար, մեր պետության համար։ Պարոն Պետրոսյան, որ թվականին է ստեղծվել արձագանք խումբը և ինչ անձիք են դերակատարություն ունեցել, եթե կուզեք մանրամասնել, հա, ինչ քանակի անձիք, անուններով, գուցե ուրեմն սկզբնական ամենասկզբում 1-2 մարդ սենց անցողիկ եղել են մեր մոտ, անգամ էքսպերիմենտալ մի վիճակ եղավ, որ մենք երկու սոլո գիտար, երկու թմբուկով էինք անում, դա էլ նորություն էր մեր համար։ Երկրորդ գիտարիստ Մարտիրոսներ, երկրորդ թմկահարը Վաչիկից հետո էլի Լուսահոգի Արթուրներ Թորոսյան։ Մի խոսքով մենք անընդհատ ինչ որ նոր բան էինք փնտրում, անընդհատ նոր հնչողություն, նոր միտք, նոր ոչ, հա, դե մեր ոչը մերն է, այդ ոչ մեկին չես կարա կպցնես, դրա համար մեր երկերը շատ չեն կատարում, այսինքն ինքը համբուրգեր չի էլի, որ սենց շատ են, չէ, համբուրգան շաուրմա, հա, ամբողջ ազգը շաուրմա է, չէ, ուտում, մերը շաուրմա չի, մերը ինչ-որ մի սպեցիֆիկ կերակուրը, որին պետքա, չգիտեմ, վարպետությանը տիրապետում է դանակ պատարակաղով մոտենաս եւ իմանաս, որ ձերքում բռնես դանակը, որ կարող եւ հա, այսպիսի բան կա, դրա համար ինքը տենց մասսայական չի երկվում, էդի ամեն մեկին հասու չի, չգիտեմ, դա առավելություն է, բանը երևի նկատած կլինեք, դա ձեռագիր է, որը պատմություն է արդեն դարձել, այո, սա շատ հետարքիր բան է, դա առանձնահատուկ բան է, չգիտեմ, ես շատ գոհ եմ այն արդյունքից, ինչ որ մենք կարողացանք ստանալ, ու հլա երևի բավականին էլ անտիպ գործեր կան։ Եվ որ թվականն է համարվում հիմնադրման 69 ենք մենք, այդպես ենք գնահատում, դպրոցական ենք, հա, դպրոցական ենք, ուրեմն մեր մեջ ամենա երաշտական, ամենա, այսպես ասած, երաշտական ամենա հասունը, հա, հասունը մեր Վահան Օհանյան, էլի Լուսահոգի, այ օրինակ Բայացյանը արտավազդը, նա ավելի ուշ միա, մենք միասին էինք ստեղծագործում, բայց նա չէր երկում, դեբյուտն արեց, երբ որ մենք Տարտուի համալսարանում համերգ էինք տալիս, միանգամից բացվեց։ Դա որ թվականն է, դիշեք 80-ականներն է, երևի թե 73-74 թիվ, հա, մենք համալսարանի խումն էինք այն ժամանակ արդեն եւ գնացել էինք մշակույթի համալսարան եւ Տարտուի համալսարանում էինք, մեծ հաջողություններ ունեցանք, անգամ ասեմ նոյեմբերի 7-ի տոնակատարությունն էր սովետական միության մեջ, չգիտեմ դուք հիշես թե չէ, երևի չիմանաս, բայց իմ տարի հասակակիցները կհիշեն, որ նոյեմբերի 7-ը դա լուրջ տոն էր, հա, ամբողջ սովետական միության մեջ պարադներ էին անում, բան, կանգնած ասենք իշխանությունները, ժողովուրդը սենց գալի անցնում էր, նրանց թափարում էր, այդ օրը մենք Տարտուում ենք եւ այդ ամբողջ ուսանողությունը հանել էին պարադի,
Ստեղ ամբիոնը դրած, քաղաքապետ եւ այլն եւ այլն, ռեկտոր եւ այլն, ու այդ ամբողջ ուսանողությունը գալիս է, մենք էլ ենք օմն ենք կանգնած։ Ու ի՞նչն էր այդ արկիր, ամբողջ ուսանողությունը շուրա եկել մեզա ձերքով անում, ամբիոնը ես կողմնա, ուսանողությունը եկսեն։ Էստոնացիները ճիշտ են կողմնորոշվել, կարծում եմ։ Դուք Էստոնիայի Տարտու քաղաքի մասին խոսեցիք, գիտենք, որ Էստոնիան Դորպատնա, Դորպատնա։ Գիտենք, որ Էստոնացիները իրենք համարում են սովետական տարիները օկուպացման տարիներ, եւ նախքին ձեր խոսքում նշեցիք ազգային պետության կարեւորությունը, ինչքանով է դա անհրաժեշտ եւ պարտադիր պայման, որպեսզի ազգային արժեքները, ստեղծագործության արժեքները ներկայացվեն հավուր պատշաճի եւ դրանց ազդեցությունը լինի տասնապատիկ, հարյուրապատիկ ավելի մեծ։ Ցավոք Հայաստանում դա իրականություն չի եղել մինչ օրս, քանի որ չունենք ազգային պետություն։ Ի տարբերություն մեզ, ես նույնպես Էստոնիայում բախտ վիճակվել լինեմ, եւ նրանք հաջողել են ազգային պետություն ստեղծել եւ ունեն այսօր անհամեմատ ավելի լավ կենսամակարդակ, անհամեմատ ավելի։ Դուք ինչ տպավորություններ ունեք եւ ինչը կպատմեիք Էստոնիայի եւ Էստոնիայի ազգի մասին Էստոնիայի։ Ես Էստոնիայից մի դրվակ պատմեմ, որը ինձ երբեք չի լքում այս միտքը։ Ուրեմն 80 թվական Տալինում բացվել է վիրու հյուրանոցը, կենտրոնում ամենա։ Այո, սովետական միության մեջ դա առաջի այդ մակարդակի հյուրանոցն էր, հա, ֆիններն էին կառուցել, եւ այդտեղ ռեստորանում ես մի ընկերու հետ բան եմ նախաճաշում եմ, մատուցողը մոտենում է եւ ասում է, թույլ կտակ, ինչ որ մի երիտասարդ կին ուզում է ձեզ մոտենա, չգիտեմ ինչի համար, թույլ կտակ, մոտոցի թողա։ Եկավ այդ կինը, բարձրահասակ, շլդիկ էր աչքերը, խոշոր մարմին էր, մոտեցավ, ասեց, ես աշխատում եմ բանում, հրուշակեղենի գործարանում, մեզ աշխատավարձի տեղ բաներ են, բամբաներկաներ են տվել, կարող եք գնեք ձեր ընկերու համար, հա։ Ասեցի, ինչ արժի, ասեց, վրան գրած է գինը, իր գնով եմ ես տալիս։ Դե մոտս 25 ռուբլանոց էր, մինչև մատուցողը կմանրեր եւ այլն, երեքու քանիս էր, ինչեր չեմ հիշում։ Դե գինը կանգնած, ես նստած, բան չէր, ես էլ կանգնեցի կողքը, ասում եմ, նստեք, բա չէ, բան։ Դե պետք է ինչ-որ մի բան զրուցենք, չէ, ասեցի, Տալինում եք ապրում, ասեց, ծնվել եմ Տալինում, բայց հիմա Խուտրում եմ ապրում։ Ասեցի, մարդ էլ ծնվի մայրաքաղաքում, գնա Խուտր։ Ինձ ինչ ասի, որ լավ լինի։ Ինձ ուղղակի շշմացրեց, ասեց, իմ արտակինը ինձ թույլ չի տալիս մայրաքաղաքում ապրեմ։ Ես ասում եմ, ինքը խոշոր մարմին, բարձրահասակ կին էր, երիտասարդ, մի քիչ շլդիկ, հա։ Նա ուրեմն պատկերացրու, ասում է, որ իր արտակինը չի սազում մայրաքաղաքին։ Այդպիսի լուրջ վերաբերմունք ունեն փաստորեն, էլի։ Հա, ասում եմ 80 թիվ օլիմպիադայից մի 15 օր առաջ։ Նո, սկզբից ես այդքան լուրջ չընկալեցի սա։ Որը չբան արեցի։ Հա, բայց այս միտքը ինձ անընդհատ հետապնդում է։ Արդյոք մենք ունենք այդպիսի հասարակություն կամ հասարակության մեջ գոնե մի հոգի, որ մտածի, որ ինքը չի կարա պրեզիդենտ լինի։ Չեմ ասում, մայրաքաղաքին ապրի։ Այս ես մենք տեսնենք, որ լավ էլ պատական հայտնվում են նախագահական նստավայրում, նկարվում են լուսամուտների դիմաց։ Սա ուզում եմ ասեմ, սա շատ լուրջ մտածելակերպ է։ Ու եւ պատասխանատու վերաբերմունք անչափ։ Հա, եւ ասեմ, օրինակ, հենց այդ սովետական միության այդ բարադիության պայմաններում ես ծառայել բանակում եմ, ծառայել եմ Ռիգայում։ Ուրեմն, այսինքն մեր սակայն երկրներին քաշը ծանոթ է։ Ես շատ եմ գնացել, շատ ընկերներ ունեի, ես անգամ այնտեղ բանը դպրոցում խումբ ունեի, երբ որ ես ծառայում էի բանակում, դպրոցում ռոք խումբ ունեի։ Շատ բան է։ Հա, ընդ որ մի բան էլ պատմեմ, ուրեմն Ռիգայում
nor thagamas e imbatsum, asenk vonsor mer mot, nu asenk norki masiv, ha kam harafarev metan thagamasi inchor nor ambogchutyab nor thagamas e imbatsum, yev im ankere vor fizikayi ustutsich er dprotsum, vorteg es khumb unei yerashtutyan, ha baner tuner statsel yev yes ankernerits het khntretsi tur tvetsin vor gnam oknem uremen Թաղամաս արդեն վերջացրած եւ ամբողջ մասսան գալիս էր բան նորամուտի, հա, շենքերը հանձնում են բոլոր իրար հետ, բոլորը բարեկարգված, ծաղիկները տնկած, խոտը արդեն աճած, հնձած, պատկերացնու եք, չգիտեմ, ամեն մեկի բանը այդ նկուղի բանալին կախած, հա, չգիտեմ, ամեն ինչ այնքան լվացքը կախելու տեղը առանձնացած, սա ասում եմ 76 թվի մասին եմ ասում, նո մաքսիմում 7, հա, ես որովհետև 5-ից 7-ն եմ ծառայել, այսպիսի մշակույթ ունեին, այո, եւ եղել եմ նրանց գործարաններում, թե 45 րոպե աշխատում էին, 15 րոպե ծխել, հատկացված տեղում եւ այլն, այս 70-ական թվերին եմ ասում, նրանց մոտ, նրանք, չգիտեմ, իրենց երկիրն էլ էին սիրում, իրենց կարգու կանոնին էլ էին ենթարկում, այո, կարևորում են ինքնությունն ու իրենց պետականությունը, երբեք չեն մտածում մտնել ինչ որ Գերմանիայի ինչ-որ մեկը ծխեր արգելված տեղում կամ Էստոնիան միլիոն 400,000-ից մի փոքր պակաս բնակություն ունեցող երկիր է, բայց կյանքում չի մտածում գնա մտնի հարևան երկրների կազմի մեջ, կամ վախենա, որ 130 կիլոմետր է Լենինգրադի սահմանից հեռու, Լենինգրադի մարզի եւ այսօր դեպի ոլորտը ամբողջ գյուղատնտեսությունը նրանց չէ, այսպեսի նախանձելի են, այո, նախանձելի են, պարոն Պետրոսյան, վերադառնանք Մոսկվա։ Մեր Բալկյան տարածաշրջանից մեր մայրաքաղաք, դուք ձեր կյանքի հիմնական գիտակից մասը ապրել եւ ստեղծագործել եք Երևանում։ Ինչպես կբնութագրեք Երևանը ձեր տեսանկյունից, ձեր տպավորություններով, որքանով է այն հայկական քաղաք, որքանով է այն հարազատ, և ինչը կարևորեք Երևանյան կոլորիտում որպես ստեղծագործ մարդ ձեր կյանքում? Ասեմ ձեզ, ցանկացած քաղաքի և ընդհանրապես ցանկացած երկրի կոլորիտ, բան, ամբողջը կապված է բնակչության հետ, մարդկանց, այո, մեր ժողովուրդը շատ լավն է, բայց շատ, ինչ ասեմ, իր ճակատագրի նկատմամբ ահավոր անտարբեր ու շատ մի հատ բառ կա էլի, ասում են արխային, հա, չգիտեմ, չեմ կտա, բայց Աստված վերևում մեր համար է աշխատում, հա, Աստված կփրկի, հա, հա, շատ բան են համոզված, որ ոչինչ իրանց չի սպառնում, բան, իշք ուզում ես պատմի, ուզում ես գիտական թեզերով ապացուցի, ուզում ես երկու հատ էլ խփի, չէ, չին կալում, չին կալում, որ ինքը շատ լուրջ ընդդիներ ունի լուծելու, լուրջ փաստերի առաջ է կանգնած եւ լուրջ մարտահրավերների առաջ է կանգնած, այս, չգիտեմ, ես ասենք լինելով Բևեռում, ես անընդհատ եմ շփվում մարդկանց հետ եւ ինձ ուղղակի ապշեցնում են նրանց անտարբերությունը իրենց ճակատագրի, ոչ թափ, այո, գնահատել, հա, ոչ թափ գնա, իրենց ճակատագրի, իրենց պետության ապագայի, սերունդների, չգիտեմ, ինչ որ ոնց որ գիտի թուխտուգիր արած լինեն, լեթարգիական քնի մեջ են, թուխտուգիր, ասում են, չէ, թուխտուգիր, հա, մարդիկ չեն պատկերացնում, որ նույն ռուսական զորքին ապավինած Արցախի գյուղը, որ հանձնում է ռուս այսպես չակերտներում խաղապահը, Տավուշի գյուղն է, որ ռուս այդ զորքի հույսին է, կամ Շիրակի մարզում, որ ռազմաբազայի փրկաու պետք է պահի, նույն ճակատագիրը կարող ունենալ, կամ ցանկացած քաղաք, որը որ արժանացավ Շուշին կամ Հադրութը, հա, Ակնան,
Եվ ադրբեջանցիները չեն թաքցնում, որ իրենք նկարտումներ ունեն, չէ՞, Գեղարքունիքի, Սյունիքի, Երևանը պետք է դառնա ադրբեջանական։ Ասեմ ձեզ, կարճ ասեմ, Թուրքի և Ազերիի, որը իր բովանդակությամբ նույն թուրքն է ինձ համար, այդ երկուսի ամբողջ, չգիտեմ, ձգտումը, ամբողջ երազանքը մեր չլինելն է։ Որովհետև միայն այդ դեպքում կփակվի հայկական հարցը։ Այո, միայն այդ դեպքում իրենք պրոբլեմներից կազատվեն։ Քանի մենք դեռ կանք, քանի էս հողի վրա կա հայկական պետականություն, իրենք գիտակցում են, որ իրենք պետք է վերադարձնեն դա։ Այսինքն, այն ինչ որ մեզ է պատկանում, այն ինչ որ հայկական լեռնաշխարհն է, դա պետք է անպայման լինի հայկական։ Այլ պարագայում, այսինքն կամ մենք ենք լինում հաղթանակած մեր բնորանում դա է ապահովում խաղաղությունը, կամ մեր չլինելն է ապահովում խաղաղությունը, բայց այդ դեպքում աշխարհն անգնում մի այլ պրոբլեմի մեջ, որովհետև այս հորդան, որ սենց ստեղ մենք չլինենք, դա էլ աշխարհի համար մի նոր գլխացավ է լինելու, որպես նոր իմպերիա։ Այնպես որ, չգիտեմ, շատ ծանր եմ տանում դա, այդ դրամար եմ ասում, սիր չկա ստեղ, որովհետև միտքը չի խաղաղվում, միտքը չի ազատվում։ Չես կարող ունենալ անձնական երջանկություն և երկիրը դժբախտ է։ Հա, դու որպես իսկ գիտարը վերցնես, ինչ-որ մի բան, ինչ-որ մի վիճակա պետք, խմելն էլ չի օգնում, հասկանում ես, որ խմես մի քիչ գինով, նաս ասենք դրան, չէ, չի օգնում, ոչինչ չի օգնում, ուղեղը չի հանգստանում, որովհետև դու միգուցե շատ-շատերից մի քանի քայլ առաջ ես տեսնում ամեն ինչը, սա ինձ հանգիստ չի տալիս, և իմ առօրյայից, իմ բովանդակային կյանքից շեղումը անընդհատ հենց սա։ Սա ինձ շեղումը ու հանգիստ չի տալիս, ես դրա համար անընդհատ, ոնց որ ասած, պայքարի մեջ եմ, թե ինքս ինձ հետ, թե իմ ազգակիցների հետ, թե իմ ծանոթների հետ, անընդհատ պայքարի մեջ եմ, և ինձ ահավոր ներվայնացնում է, մի անգամից է ներվայնացնում, երբ որ հանկարծ լսում եմ տրաֆարետային ինչ-որ ֆրազաներ, բան, բա որ էս, բա որ էն, բա չէ էս, բայց արդեն այնքան զավեշտի է նման։ Եվ մարդիկ ամենահետաքրքիրը, որ իրենց անմիտ պնդումների համար հետագայում ներողություն չեն խնդրում և չեն հասկանում, որ դա իրենց խելքի բանը չի և այլևս չփորձեն այսպես վերլուծական համերգներ տալ այդ առիթներով, պնդում են, չէ՞, որ այով չընտրի ռուսական տարբերակը, նա կտուժի միայն փրկությունն ու կայունությունը մեր երկրում, Արցախի համար դա ռուսական տարբերակը ընտրելն է, հա, հիմա իրենք չեն ամաչում, որ իրենք այսպիսի քարոզ են տարե և ներողություն խնդրեն, մաքրվեն դաշտից, այլ հիմա էլ փորձում են նոր վերլուծություններ տալ, ինչև է, պարոն Պետրոսյան, ձեր խոսքում արդեն նշեցիք Բևեռի մասին, ձեր անձը ճանաչելով մենք միշտ տեսել ենք, որ դուք մտահոգ հայ քաղաքացի եք, առաջին հերթին հայ մարդ, և երբեք չեք առանձնացրել ձեր անձնական և այսպես աշխատանքային ստեղծագործ կյանքը ձեր ազգի հոգսերի հետ, և չեք մեկուսացել, չեք արհամարել, ապրել եք դրանով ամբողջ էությամբ և ամբողջ ձեր մտավոր ազդակներով։ Հիմա դուք ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ եք, ազգային ժողովրդավարական Բևեռը դա շարժում է, որը ունի հստակ նպատակներ, գաղափարախոսություն և հստակ անելիքների շրջանակով ուզում է բերել մի անցումային վիճակ, որ դառնա հիմք ազգային պետականություն կառուցելու։ Այնուհետև այս մարդիկ, դուք և խորհրդի գուցե այլ անդամներ չզբաղվեն նույնիսկ քաղաքական կարիերայով, այլ շարունակեն հանրության և քաղաքացիական իրենց սիրած գործունեությամբ և մասնագիտական գործունեությամբ զբաղվել։
Դուք ինչպես է ստացվել ձեր բարերով կուզեմ ասեք, որ անընդհատ ձեուք այդ ազգի զարգերակի վրա շոշափել եք ազգի ցավը, ազգի խնդիրները եւ միշտ դրանում արտահայտվել եք, չեք մնացել կոմֆորտի զոնայում, խնդրեմ։ Սա այն միջավայրից է գալիս, որտեղ ես ծնվել եմ։ Հորական պապս Մուշից էր, հորական տատս Սասունից։ Ես իրենց երկուսին էլ չեմ տեսել, բայց օրինակ պապիս համար ինձ պատմում էին, որ ինքը այնքան վեհանձն մարդ է եղել, այնքան արդար, արդարամիտ ու համեստ մարդ է եղել, որ երբ ծնվել է եղբայրս, որ ինձանից մեծ էր, ուզեցել են նրա անունը դնեն, կոնսիլիումով ասել են, բա որ հանկարծ սա անկարգ տղա լինի կամ էս լինի, ոնց կարելի է մեր հոր անունը դնել։ Պատկերացնու՞մ եք, երկրորդը, որ ես եմ ծնվել, ասել են կարող է երրորդի թեմա չլինի, համաձայնել են, որ իմ անունը դնեն իմ պապի անունը, իմ եղիշ պապի, իմ կաբինետում իմ պապի նկարն է։ Ուրեմն շատ բաներ են պատմել նրա մասին, մորական կողմս ղարսեցիներ են, եւ մեր ընտանիքում հատկապես հայրս շատ կարդացած մարդ էր, շատ իմաստուն մարդ էր, եւ բոլոր խնջույքներին հայրս պետքա թամադան լիներ, ամենա լավ խոսքով, մտքով, հա, ինքներ։ Ես փոքրից անընդհատ հետևում էի, եւ ես միշտ ականատես եմ եղել, որ հայրս, հորաքրոջս ամուսինը եւ մորաքրոջս ամուսինը երկուսն էլ բանվորներ էին, հայրս բան էր, կիրթ մարդ էր, վիճում էին հայոց պատմության շուրջ։ Ես փոքր էի, անընդհատ լսում էի այդ վեճերը, պապ թագավորի շուրջ, հա, Գևորգ Մարզպետունու շուրջ, չգիտեմ, Վարդանանքի շուրջ, իրենց տեսակ, անընդհատ մեր տանը այդ հայոց պատմության շուրջ էր, այդ զրույցները, վեճերը հասնում էր գագաթնակետին, հա, եւ ես սրա մեջ էի, եւ ես երբ դարձա տարաճանաչ, առաջի գիրքը, որ ես վերցրեցի ձեռքս, դա Վարդանանք գիրքն էր, ես կան հիշում եմ, մեր հին տանը սեփական տուն էր, բան էր, վառարան էր դրած Ածուխի, անգամ չհակնված, դե մենակ էի առավոտյան տանը լինում, այդ մեծ գիրքը վերցնում էի, տարարտար փորձում էի Վարդանանքը կարդալ, որ այդ բաներին կարողանայի մասնակից լինեի, շատ հետաքրքիր բաներ, այսինքն միջավայրում ինձ հայ են մեծացրել, ես դասիրակվել եմ հայոց պատմության, հայոց անհաջողությունների, հա, հայոց պահանջատիրության, ես այս մթնոլորտում եմ մեծացել, եւ բնականաբար իմ մոտ չէր կարող ուրիշ աշխարհ հայաց ձևավորել, ես անգամ ես բանակում մի ադրբեջանցի կար մեր էսկադրիլյայում, 51-ի մեջ, մի հայ ես էի, մի ադրբեջանցի նա էր, եւ ես այդ մարդու հետ մոտ 1 տարի ծառայել ենք, նույն ննջարանում քնել ենք, հա, ես նրա հետ մի անգամ եմ բար փոխանակել, ինքը ինձ ասեց, դու ինչի՞ իմ հետ չես շփվում, ես ասեցի, պատմություն սովորի կիմանաս, այդ է եղել մեր շփումը, ես այդպեսին եմ, այդպես եմ մեծացել, ես չեմ կարող մատերի արանքով նայել հայոց ճակատագրին, մեր ապագային, չեմ կարող ներել անարդարությունը, հա, մեր ազգի նկատմամբ, ահա որ անարդար եղել ես աշխարհը, եւ հիմա էլ շարունակում անարդար լինել, եւ ես միակ լուծումը տեսնում եմ, որ մենք մինչեւ չձևավորենք իրականում ազգային մտածելակերպով իշխանություն, որոնց ուշք ու միտքը կլինի մեր պետությունը, մեր ազգի, այսպես ասած, հետարքրությունները կամ նրա իրավունքները, մենք սենց անընդհատ սենց աննպատակ եւ անկապ վիճակում կլինենք, ինչպես տասնամյակներ շարունակ կտուրի վրա, որ ասենք բանը տանիքը միտեղ պոկված է, որ հակամին տալիս է, ասենց բան անում, անընդհատ մենք այդ վիճակում կլինենք, դրա համար պետք է ինչ-որ բան անել,
Բայց երբ ես տեսնում եմ, որ չկան այդ անողները, ես իմ վրա պարտավորություն եմ վերցնում, գոնե օգտակար լինեմ, գոնե այն մարդկանց, որոնք այս դարդով են տապակվում. Ես սրա համար եմ, թե չէ, ես ժամանակ էլ չունեմ, ազնվությամբ եմ ասում. Ժամանակս քիչ է. Հլը, եթե սրան գումարվել նաև ստեղծագործական վիճակը, որը հիմա ես կանգնացրել եմ ողակի, ի վիճակի չեմ, վիճակի չեմ. Առավել ևս, ես կուզեի հիանայ, ասենք գոտե պնդվեի մեր իշխանությունների առած քայլերով, որ մեր պետությունը ինչ արձանագրում, ինչ քվոր քայլից ինչ հարկակներ է ստեղծում, որպեսի մշակույթն ու այո, մշակույթը առաջին հերթին անվտանգությունը, առաջին հերթին անվտանգությունը, եւ այնքան բան կա այստեղ կարգի վերելու, ես ամեն ինչ երբ որ մտածում ես, գժվելդ գալիս է, ես աստիճան սենց անտարբեր լինես քո նկատմամբ, զավագիտ նկատմամբ, ծնողիտ նկատմամբ, հարևանիտ նկատմամբ, գյուղացու նկատմամբ, այն սահմանի ապրող մարդու նկատմամբ, Արցախի նկատմամբ, Սփյուռքի նկատմամբ, ես լավ ես բառադրությունը վերջ ունի, թե չէ։ Պետք է վերջը տրվի, թե չէ։ Ու ոնց է որ շատ քիչ քանակի մարդիկ են այս ամեն ինչը գիտակցում։ Հասկանում եմ, եսի մեծ մասաների գիտակցության հասուբան չի։ Հա, հասուբան չի, բայց լավ, երբ որ խոսում են մարդիկ, որոնց հասույա դա, դիք գոնե բարի եղեք, ընկալեք մարդիկ ինչ են ասում։ Ընկալեք։ Ներդրում ունեցեք ձեր հնարավորությունները։ Ընկալեք, գոնե լսեք, այո մարդ։ Դրա համար եմ ասում, էստոնացին ասում էր իմ արտակինը թույլ չի տալիս ես մայրաքաղաքում, մեր օքսը բոլորը պրեզիդենտից խելոք են, բոլորը, չես գտնի մի մարդ, չես գտնի, հարցնես մանկապարտեզից հետո դպրոց գնացել ես, ոչ, կարաս պրեզիդենտ լինես, իհարկե։ Բայց կարող է պատճառ այնը, որ մենք խելոք պրեզիդենտ չենք ունեցել նա։ Հետել կա, հա, բարգաբեկված է, հիմա ես ասեմ, առաջի անգամ ես սարսափեցի, ուրեմն Մելիք Ադամյան փողոցում, երբ որ արդեն Սովետական Միությունը քանդվում էր, ազգային ժողով չէր, ինչ էր, մի խոսքով… Գերագույն խորհուրդ։ Հա, գերագույն խորհրդի նիստերից մեկն էր ընդեղ Մելիք Ադամյան փողոցում, ինչ հարց էին վճռում, ժողովուրդը հավաքված բան, ու դեպուտատների վրա էին հարցակվում, և մի չորս հոգով քաշ էին տալիս Վիկտոր Համբարձումյանին, այդ գիգանտին, չիմանալով, դե անգրակ է մասելի ինչ է, քաշ են տալի Վիկտոր Համբարձումյանին, ես կարողացել եմ այդ մարդուն բան անեմ, իմ Մասկվիչով, նրան մոտեցրել եմ իմ Մասկվիչին, տարել եմ իրան տուն, ես զգացի, որ ամբոխները շատ վտանգավոր բան են ընդհանրապես ամեն ինչի համար, անգիտակից ամբոխները, և իսկ պետությունը ոչինչ չի անում, որպեսզի այդ մարդկանց զարգացնի, ամբոխից վերացի քաղաքացու, այ այդ քաղաքացին ձևավորելու մեջ է մեր ամբողջ պրոբլեմը, իսկ հավի ու ձվի պատմությունն է, քաղաքացի չի ձևավորվի, քանի այստեղ չկա այս պետական ազգային մտածելակերպը, քանի սա չկա, նա չի ձևավորվի, հա, քանի ես չի ձևավորվել, սա չի ստացվում, այսինքն մենք այս բանի այս ալեկոց ծովում անընդհատ ժայռերին կպնելով, ես կոմ ենք կոմ ճակեր տալով անընդհատ բան ենք անում, մինչև մի նավավար լինի, որ տանի ապահով ապ։ Դուք ճիշտ եք ասում, ազգային պետություն ստեղծելը պարտադիր և անփոխարինելի պայման է կարողանալու համար լավ քաղաքացիներ ունենալ, և այդ իրոք նվիրյալ վերնախավի, ազգային վերնախավի խնդիրը պետք է լինի կրթությունը և մշակույթը պարտադրաբար սերմանել մեր հասարակության մեջ, որովհետև հարցնելով դա չեն տալի, ուզում եք կրթվել կամ մշակույթը, թե չէ, եթե ուզում ենք ունենալ հզոր պետականություն, կենսունակ հասարակարգ, պարտավոր ենք մշակույթն ու կրթությունը պարտադրաբար այնտեղ
Սերմանել, պարոն Պետրոսյան եւ ամենա վերջում հաղորդման ես հատուկ ձեզ կուզեմ խոսք դրամադրեմ, եթե դուք ունեք ներկայացնելու այս պրոֆեսիոնալ խանութ ցուցասրահի հետ կապված մեր դիտողներին եւ ընդհանուր առմամբ մեր քաղաքացիներին, խնդրեմ, քանի որ դրագիտակը դուք եք եւ դուք կարող եք ավելի ճիշտ ներկայացնել, ինչ է Իրանից ներկայացնում եւ ինչ նպատակով է արվել, սա ինչ հնարավորություններ է բացում այսպիսով սպառողի առջև, սա ցանկացած, ուրեմն ցանկացած վայրում, որտեղ որ պետք է օգտագործվի էլեկտրոակուստիկա, սա ապարատուրա, այսպես ասենք, հա, մենք ներկրում ենք առաջի ձեռքից շատ մրցունակ գներով, որովհետև գործ ունենք հենց արտադրողների հետ, այդ բրենդները շատ են, մոտ 127, այստեղ ներկայացված են երևի թե մի 30-ը, որովհետև չենք հասցնում, հիմա էլ էս մի քիչ լոգիստիկ դժվարությունները, հիմա էլ ապրանքների մատակարարման դժվարություններ կա չիպերի պատճառով եւ այլն, մենք նախագծում ենք ի սկզբանե դեռ չսկսած որևիցե շինարարություն, նախագծման փուլում մենք կարող ենք արդեն մեր առաջարկներն անել ձայնամեկուսացման, ունենք այստեղ դեմոսրաում, ունենք ցուցադրական հաքին բաներ, ակուստիկ միջավայրը, որպեսզի դա լինի մարդուն չներվայնացնող, մարդ երաժշտություն լսելու կամ խոսք լսելու պարամետրերը պետք է այնպեսին լինեն, որ հստակ լինի խոսքը, երևի նկատած կլինեք այրոպորտներում, բանում, հա, շատ դժվար է խոսքը հասկացվում, դա այդ ակուստիկ միջավայրի բաներն են, հիմա տեխնոլոգիաները այնքան հետարքիր բաներ են անում, բայց տրադիցիոն ակուստիկ լուծումները դեռ առկա են, ակտուալ են, հա, ակտուալ են, եւ ես տիրապետում եմ այդ գիտելիքներին, այդ այբուբենին համապատասխան սարքավորումներ, ծրագրեր ունենք, մենք այստեղ մեր մասնագետները մշակում են ծրագրեր, այսինքն դեռ նախագծման փուլում մենք կարող ենք ամբողջ սրահի եւ լուծումները ակուստիկարումով եւ էլեկտրակուստիկ եւ լուսավորման սարքավորումների առումով եւ ել չեմ ասում կոմունիկացիաներ, բաները հակահրդեհային, հա, այս security systemները Bosch-ն ենք ներկայացնում մենք, ի վերջո Հայաստանում, Վրաստանում, Ղազախստանում եւ Պարսկաստանում կա այսպիսի առավելություններ էլ ունենք, որոշ բրենդներ մի քանի երկրում ենք ներկայացնում, այնպես որ մենք շատ լուրջ ենք եւ մրցակից ենք ցանկացած պետության նմանատիպ դիստրիբյուտորական կենտրոնների հետ։ Այսինքն առաջին մակարդակով կարողացել եք մեր երկրում, Երևան, Մալաքակում, Հայաստանի համար ասենք, համաշխարհային, այո, մենք այստեղ մեր ներկայությամբ համուղեցինք էքսկլյուզիվ համաշխարհային առաջի դասի ներկայացուցիչների, այո, այստեղ Harman-ն է, JBL, Harman ամբողջ շարքը, այնտեղ Bose-ն է, այնտեղ Electrovoice, այստեղ Electrovoice, Dynacord, ինչ ունենք, կաբելները եւ այլն, վերևը Bosch-երն են ամբողջ մեր ցուցասրահն է, Bosch համաբանը, անվտանգության համակարգերը, մեր մասնագետները անպայման սերտիֆիկացվում են, որովհետեւ առանց սերտիֆիկացման իրավունք չունեն գործանելու, որովհետեւ այդ դեպքում միայն կարող են երաշխիքներ տան, այո, հա, այստեղ շատ-շատ բաներ կա, սենց կարելի ամենի բանը, եթե մի նախադասությամբ ասենք, այս խանութը ապացույցն է հայ ստեղծագործ մտքի, այո, եթե դու այն մակարդակի, որ աշխարհի հետ համահունչ, ժամանակակից աշխարհի հետ համահունչ կարողանում ենք հայ գծել, այո, ոնց որ ՆԱՏՕ-ի անդամ լինես, եւ տեխնոլոգիական ՆԱՏՕ-ի ներկայացումն արդեն կա Երևանում, մնում է որ անվտանգային առումով դառնանք այդ մակարդակի երկրների դաշնակից եւ քեզ ասեմ, ուրեմն պատերազմի մի քանի օր հետո իմ գործընկերը, մեր այս ցանցի պրեզիդենտը, որը ապրում է Ֆրանսիայում, նա ինձ ասեց, դու հետարքրվի, թե մեր պաշտպանության համար ինչ այդ բայրակտարների թեմաներ,
ինչ այդ մոտորները ավստրիական կամ այդ աչքը պատրաստենք ինքնարժեքով բան անել։ Բանարարությունը կա Հայաստանին կտան։ Իսկ կներեք, ինչ կարելի է իմանալ ազգությամբ հայ մարդ, Մասի Սոհանյան, լուրջ մարդ է այս ինդուստրիայում։ Եվ ես բնականաբար բոլոր ինստանցիաներին լուր տվեցի, որ այս հնարավորություն է, սա բիզնես չի, սա օգնություն է, մինչև այսօր ինձ պետք է զանգեն։ Մինչև այսօր պետք է արձագանքեն։ Հա։ Պետք է սովորեցնենք ոնց արձագանքեն։ Հա, դե չես կարող սովորեցնել, դու պետք է վերցնես այդ դիրքը, դու ինքդ կազմակերպես։ Ճիշտ եք ասում։ Հա, դրա համար մենք չունենք ռազմարդյունաբերություն։ Մենք բարձր տեխնոլոգիաների նախարարությունում 10 վարչության պետից 7-ը թափուր է պաշտոնը եղել, հիմա այդ մարդուն նախագահ են երկրի կարգել։ Այդպես այդպես է աշխատել։ Այնտեղ էլ զանգ գնաց։ Ես եւ ազգային անվտանգություն զգուշացրեցի, որ այսպես հնարավորություն կա, հա, ձեզ կզանգենք։ Ուրա։ Մինչև այսօր զանգում են։ Պարոն Պետրոսյան, հաղորդման ամենավերջում ես հատուկ ուզեի նշել, որ դուք որպես հայ մարդ ինքնություն ունեցող անհատականություն, իհարկե մեծ դեր ունեք եւ մեծ ճանաչում ունեք մեր ազգի մոտ, հատուկ մեր երախտիկը կուզեի փոխանցել ձեզ, որ ձեր ամբողջ ապրած կյանքի եւ ստեղծագործ կյանքի ժառանգության համար դուք արդեն ձեր այսպես ապրելով մեր կողքին օրինակելի եւ պատմություն ստեղծած անձնավորություն եք, մյուս առումով նույնպես դուք օրինակելի հայ մարդ, որպես ստեղծել եք գեղեցիկ հրաշալի ընտանիք, ես գիտեմ, որ ունեք ծավակներ, թոռներ, որոնց դուք շատ սիրում եք եւ ձեր այսպես երջանկության անփոխարինելի մասն են կազմում, թույլ տվեք Տիր մեդիայի ստեղծագործական խմբի անունից եւ համոզված եմ, մեր շատ ազգակիցներ, հազարավոր ազգակիցներ միանում են մեր բարեմաղթանքներին, ամենայն լավը մաղթենք, ամենայն բարին մաղթենք ձեր ընտանիքին եւ ձեզ որպես անհատականություն։ Եթե ունեք դիտողին կամ մեր քաղաքացիներին վերջում ինչ-որ խոսք փոխանցելու, ամփոփենք եւ հա, ունեմ։ Խնդրեմ, պարոն Պետրոսյան։ Այս պահին ինձ համար ամենաակտուալը արթնացիր հայ մարդ, Տեր կանգնիր քո երկրին, արթնացիր հայ մարդ, Տեր կանգնիր քո երկրին։ Սա ամենակարևոր բան ուղերձն է, որ ես ուզում եմ մեր ժողովրդին հղել, որովհետև մեր հարցը բացի մեզանից այլոք չեն կարող լուծել։ Մենք պետք է փորձենք լուծենք, օգնություն կլինի։ Շնորհակալություն ձեզ, պարոն Պետրոսյան։ Սիրելի դիտողներ, շնորհակալություն, որ մեզ հետ էիք, հիշեցնեմ, Տիր մեդիայի հայը նախագծի այսօրվա հյուրը Եղիշե Պետրոսյանն էր։ Շնորհակալություն ձեզ, կհանդիպենք հաջորդ հաղորդման ժամանակ։Բաժանորդագրվեք Տիր մեդիայի ալիքին։